կակավաբերդի գլխին տարին բոլոր ամպ է նստում։ Բերդի ադամնաձև պարիսպները կորչում են սպիտակ ամպերի մեջ, միայն սևին են անում բարձր բուրգերը։ Հեռվից ավերակներ չեն երևում, և այնպես է թվում, թե բուրգերի գլխին հսկում կա, գոց են ապարանքի երկաթե դռները, աշտարակի գլխից մեկը ահաձայն է տալու քարապը բարձացողին։ Իսկ երբ քամին ցրում է ամպերը, ձորերում հալվում են ամպի ծվենները, պարսպի վրա երևում են մացառներ, աշտարակի խոնարված գլուխը և կիսող չափ հողի մեջ խրված պարիսպները։ Ոչ մի երկաթյա դուռ և ոչ մի պահակ աշտարակի գլխին։ Լռություն կա կաքավաբերդի ավերակներում, միայն ձորի մեջ աղմկում է բասուտագետը, քերում է ափերը և հղկում հունի կապույտ որձաքարը։ Իր նեղ հունի մեջ գալարվում է բասուտագետը, ասես նրա սպիտակ փրփուրի տակ ոռնում են հազար գամբրներ և կրծում քարե շղթաները։ Պարիսների գլխին բույն են դրել ցինը և անգղը։ Հենց որ բերդի պարիսների տակ ոտնաձայն է լսվում, նրանք կռնչունով աղմկում են, թրչում են բներից և ահարկու պտույտներ անում բերդի կատարին։ Ապա բարձրանում է քարե արծիվը, կտուցը, կեռ թուր, մակիլները սրածայր նիզակներ, փետուրները որպես պողպատե զրա։ Կաքավաբերդի բարձունքի միակ ծաղիկը ալպիական մանուշակն է, ցողունը կաքավի ոտքի պես կարմիր, ծաղիկը ծիրանի գույն։ Քարի մոտ է բուսնում ալպիական մանուշակը, պարիսպների տակ, արևից քարերը տականում են, և երբ ամպերը ծածկում են քար ու պարիսպ, մանուշակը թեքվում է, գլուխը հենում քարին։ Ծաղկափոշու մեջ թաթախված գունավոր բզեզին մանուշակը ճոճք է թվում, աշխարը ծիրանագույն Բուրաստան։ Ներքևը ձորում բասուտագետի մյուսափին քարաժայրերի վրա թարել են մի քանի տներ։ Առավոտյան ծուխ է ելնում երթիքներից, ծուխը ձգվում է կապույտ երիզի նման և հալվում ամպերի մեջ, շոգ կեսորին գյուղում կանչում է ակլորը, ակլորի կանչի հետ բարավ մի շինական հորանջում է տանստվերում, ձեռնափայտով ավազի վրա նշաններ գծում, նշանների հետ փորփրում գլխով անցածը։ Եվ գյուղում, և բերդի գլխին ժամանակը սահում է դանդաղ, տարիները նույն ծառի միանման տերևներն են, դրա համար էլ խառնվում է ծերունու հիշողությունը, գետ նաղմկում է առաջվա հանգով, նույն քարերն են և նույն քարե արծիվը։ Քանի սրունդ է ապրել բասուտագետի մոտ, կարկատած թաղիկները փրել ցեխերի վրա, եղեկնով պատել վրանները և ամեն գարնան, երբ կաքավաբերդի լանջին բացվել է ալպիական մանուշակը, այծ ու ոչխարը քշել են բերդի լանջերը, բարկը բանրով լցրել ու ձմերը կրծել կորեքած և այծի բանիր։ Արև մի կեսօր կաքավաբերդի քարափով բարձրանում էին երեք ձիավոր։ Ոչ միայն զգեստից, այլև ձի նստելուց երևում էր, որ առաջին երկու ձիավորը քաղաքի մարդիկ են և չեն տեսել ոչ կաքավաբերդը, ոչ նրա քարափը։ Երրորդ ձիավորը նրանց ուղեկցում էր, և մինչդեռ առաջինները պինդ բռնել էին ձիերի բաշից, համարյա թե կռացել հավասարակշիռ մնալու, վերջին ձիավորը քթի տակ մռմռում էր մի երգ, մելամաղձոտ ու հուսահատ, ինչպես ամայի ձորը, տխուր քարափը և հեռավոր գյուղը։ Բերդի գլխին նստած ամպը վարակույրի պես մեկ ետ էր քաշվում, երևում էին պարիսները, մեկ ծածկում էր կատարը։ Առաջին ձիավորը աչքը պարիսներից չէր հեռացնում, նրա գլխում բերդի պատմությունն էր, մագաղաթյա մատյաններում գրած խոսքերը իշխանական օրերի մասին, երբ զրահապատ ձիերի սմբակները դոփում էին երկաթյա մուտքի առաջ և ավերից դարձող նրա համարձները ճոճում էին նիզակները։ Ակնոցի արանքից նրա ուսյալ աչքերը տեսնում էին զրահավորներին, մագաղաթյա մատենագրին, եղեգնյագրչով նրանց կովքը հորինելիս, և նա լսում էր հնորյա ձիերի դոփյունը։
ինչ դժվար էր նրա համար քարապը, որով քարայծի նման մագլցում էին երբեմնի դերերը. Երբ հասան վրաններին, առաջին ձիավորը շարունակեց ճանապարհը. Նա փնտրում էր հին ճանապարհը և չէր տեսնում վրանների առաջ մոխրի մեջ խաղացող կիսամերկ երեխաներին, այծերին, որոնք զարմանքից վեր ու վար էին անում գլուխները. Ֆետրե գլխարկով երկրորդ ձիավորը կակավաբերդի գլխին հանություններ չէր որոնում, նրա ամբողջ հարստությունը ծոցի հաստ տետրն էր և սրածայր մատիտը. Հերիք էր աչքն ընկներ մի դեմքի, տեսներ գեղեցիկ մի անկյուն, մամրապատ մի քար, որպեսզի թղթի վրա մատիտով նկարեր այն, ինչ տեսել էին նրա աչքերը. Առաջին ձիավորը հնագետ էր, երկրորդը նկարիչ. Երբ նրանք հասան վրաններին, շները հարձակվեցին ձիավորների վրա. Շների ձայնին մի քանի հոգի դուրս եկան վրաններից, նայեցին նրանց կողմը. Մոխրի մեջ խաղացող երեխաները տեսան, թե ինչպես շները հաչելով վազեցին ձիերի վրա. Երրորդ ձիավորը իզուր էր մտրակով փորձում շներին հեռացնել. Շները հաչելով մինչև բերդի պարիսները ուղեկի ցիղան ձիավորներին, հետո իրար հետ խաղալով վերադարձան. Կակավաբերդի քարերն ասես կենդանացել ու խոսում էին հնագետի հետ. Նա մոտենում էր այս ու այն քարին, կռանում, նայում, չափում, ինչ որ գրում, ոտքով փորում հողի փլվածքը, բաց անում հողի տակ թաղված տաշածքարի ծայրը. Նա բարձրացավ պարսպի վրա, գլուխը դուրս հանեց բուրգի դիդարանից և բարձր կանչեց, երբ բուրգի անկյունում քարի վրա տեսավ փորագիր խոսքեր. Երրորդ ձիավորը, որ ձիերի սանձերն արձակել ու պարսպի մոտ նստած ծխում էր, հնագետի կանչից վեր թռավ. Նրան թվաց, թե օձը խայթեց ակնոցավոր մարդուն. Ֆեդրե գլխակով մարդը նկատեց պարիսների փլվածքը, սրածայր բուրգը և պատերի հետքերը. Բերդի մուտքը նկարելիս, մատիտը մի պահ ձերքին մնաց, որովհետև նրա ոտնաձայնից մի անգղ կռունչունով թռավ բնից, պտույտներ արեց Բերդի գլխին. Նրա ձայնին մյուսներն էլ հավաքվեցին. Ձիերը անգղների կռնչոցից վախեցած խլշեցին ականջները, իրար մոտեցան, և երբ հնագետը բուրգի ծայրից կանչեց, թե ինքը գտել է Բաքուր իշխանի դամբանը, նկարիչը չհասկացավ նրա խոսքը. Աչքն անգղների պտույտի հետ էին, նրանց թևերի հզոր շարժումի, կեր ու արնագույն կտուցների հետ. Ինչ ահեղ թափ կար նրանց պտույտում. Մի պահ մատիտը ձեռքին մնաց և չնկատեց, թե ինչպես գլխարկը սահեց և ընկավ քարի վրա. Վրաններից մի մարդ մանգաղը գոտում է չխրած, գլուխը պատատած կեղտոտ թաշկինակով, մահակին հնվելով բարձացավ Բերդի քարապով և մոտեցավ ձիերի մոտ նստած բահակին. Մարդը տեսավ ակնոցավորին մի քար տեղահան անելիս, և երբ պահակին հարցրեց, թե ովքեր են եկողները, ինչ են փնտրում Բերդի ավերակներում, պահակը նախ հանգարծակիի եկավ և ապա պատասխանեց, որ գրքերում գրած է, թե կակավաբերդի գլխին կարասի մեջ թաղված են ոսկե գանձեր. Հնձվորը միտ կարեց, ուսը քորեց և դարձավ դեպի ձորը հնձելու կորեկի արդը, ու գնում էր ինքն իրեն խոսելով, ինչ կլիներ, եթե ինքը գտներ գանձը, քանի անգամ են անստել հենց այն քարի վրա, որ տեղահան արեց ակնոցավորը. Եթե իմանար, ապա գանձերը կլինեին նրա արխալուղի գրպանում, քանի կով կարներ. Միտք էր անում հնձվորը, երբ նկատեց, որ կորեկի արտի կողքին է. Նա չուխան շպրտեց, չուխայի հետը ավելորդ մտքերը, մանգաղով զարկեց մի կապ կորեկ ու կտրեց. Բերդի քարերի մոտ բուսել էր ալպիական մանուշակ, ծաղիկը ծիածանի գույն. Հնագետը չէր տեսնում ոչ մանուշակ, ոչ խոտ, նրա կոշիկները կրկնակոխ էին անում խոտ ու ծաղիկ. Աշխարը նրա համար ընդարձակ թանգարան էր, ուր չկար ոչինչ կենդանի և ոչ մի բզեզ. Նա պոկոտում էր քարերին պատատված բաղեղը, փայտի ծայրով արմատախիլ անում քարի ճեղկում բուսած մանուշակը,
ձերքով քարը շոյում եւ սրբում գրերի հողը։ Ֆետրե գլխարկով մարդը երբ նկատեց այն ամենը, ինչ հարկավոր էր հնագետին, Տետրի նոր էջի վրա նկարեց եւ պարսպի մի մասը, ատամնաձև քարերի արանքում քարե արծվի բույնը, պարսպի ոտների տակ ալպիական մանուշակներ։ Կեսորից անց նրանք Բերտից իջան։ Հնագետը մի անգամ էլ պտույտարեց Բերտի չորս կողմը, Տետրում մի բան նշանակեց եւ ապա արագ քայլերով հասավ ձիերին։ Այս անգամ ամենից առաջ գնում էր երրորդ ձիավորը։ Եթե հնագետի գլխում Բաքուր իշխանն էր եւ Մատենագրի մագաղաթը, նկարիչը հիշում էր մանուշակները եւ լսում Բասուտագետի խուլաղմուկը։ Երրորդ ձիավորի աչքի առաջ թարմ լավաշներ էին պանիր ու մածուն։ Նա հենց առաջին վրանի մոտ ձիերն արձակեց, սանձով կապեց ձիերի ոտքը ու ներս մտավ վրանի նեղլիկ դռնից։ Քաղցած ձիերն ակահությամբ մրուտները կախեցին թարմ կանաչի վրա։ Վրանի մուտքի առաջ օջախի կողքին մի փոքրիկ տղա մոխիրի մեջ սունգեր խորովում։ Անձանոտ մարդկանց ներս գալը նրան զարմացրեց, չիմացավ սունգը թողնի կրակի վրա վազի մոր հետևից, թե սունգն էլ հետը տանի։ Երբ վրանի մոտ նա լսեց մոր բոբիկ ոտքերի ձայնը, զգեստի խշշոցը տղան սիր դարավ, խորոված մի սունգ հանեց մոխրից և դրեց օջախի քարին։ Մայրը ներս մտավ, գլխի շորը մի քիչ իջեցրեց աչքերի վրա, մոտեցավ և վրանի անկյունում դարսած ծավքից երկու բարձ մեկնեց հյուրերին։ Երրորդ ձիավորը հնագետի պայուսակից կոնսերվ հանեց։ «Մենք սոված ենք, քույրիկ, թե մածուն ունես տուր, համ էլ թեյ գցիր, շաքար ունենք»,  ասավ նա։ Կինը մոտեցավ օջախին, տղայի սունգերը դեն դրեց, կռացավ ու փչեց մխացող աթարներին։ Նրա գլխի շորը ետ ընկավ, ֆետրե գլխարկով մարդը տեսավ կնոջ սպիտակ ճակատը, սև մազերը և նույնքան սև աչքերը։ Նրա հայացքը սևեռած մնաց մխացող օջախին, մոխրի մոտ չոքած կնոջը։ Որտեղ էր տեսել նա նման մի դեմք, բարձր սպիտակ ճակատ և մուգ մանիշակագույն աչքեր։ Երբ կինը վեր կացավ, երոտանի կասկարան բերեց օջախի վրա դնելու, հանեց ծխից սևացած թեյամանը, նարիչը շատ մոտ տեսավ նրա աչքերը և մոխրի փոշին ունքերի վրա, մազերի վրա։ Ինչքան շատ ժամանակ էր անցել այն օրից, և միթե հնարավոր է այդքան նման երկու դեմք, նույնիսկ նույն շրթունքները։ Կաքավաբերդի կնոջ դեմքն արևը մի քիչ այրել էր, բայց աչքերի ձևը նույնն էր, ինչ որ մյուս կնոջ, որ դարձյալ բարակ մեջքով էր և բարձրահասակ։ Կինը թեյի պատրաստություն էր տեսնում անխոս և արագ շարժումներով։ Ամեն անգամ, երբ նա կրանում էր, բարձրանում կամ բոբիկ ոտքերով քայլում էր խսիրի վրա, զրնգում էին նրա թևերի արծաթագույն սուրմաները, փոքրիկ զանգանգների ձայն հանում, խշշում էր նրա զգեստը, որի փեշերը իջնում էին մինչև մերկ ներպանները։ Այն կինն էլ ուներ խշխշան շորեր, հագնում էր գորշ գույնի վերարկու, սև թավիշե գլխարկ, որի երկար քորոցը նարնջագույն գլուխ ուներ։ Հեռու էր, շատ հեռու։ Գուցե Բասուտագետը ուրիշ գետի հետ խառնվելով հասնում է այն ծովին, որի ափին ավազի վրա մի օր նստել էին կինը և նկարիչը։ Պահակը բացարեց կոնսերվի երկրորդ տուպը։ Հնագետը սպրոցից ու բղնձե ամաններից գլուխը չէր բարձրացնում։ Տղան սունգը կերավ և աչքերը սևերեց կոնսերվի փայլուն տուպին, սպասելով, որ դատարկեն։ Մարդը տեսավ նրա հայացքը և կոնսերվի տուպը մեկնեց տղային։ Տղան տուպը թափարեց, վրանի առաջ բարկած շունը կուլ տվավ մսի կտորները և լիզեց քինքերը։ Ապա դատարկ տուպը ձեռքին նավազեց երեխաների մոտ, նրանց ցույց տալու սպիտակ թիթեղյա տուպը, որ չտեսած նորություն էր այդ քարապների վրա։ Կինը նստել էր օջախի առաջ, հաճախ բարձրացնում էր թեյամայնի կափարիչը և նայում տակացող ջրին, նախառնում էր կրակը, աթառներն իրար մոտ քաշում և երբ ծուխն ամպի պես բարձրանում էր ու դուրս գալիս վրանի եղեգնյա պատերի արանքով,
Կինը աչկերը մոխից բայելու համար ձերքը բռնում էր ճակատին։ Թեթրե գլխարկով մարդուն օջախի մոտ նստած կինը, որի երկար զգեսների տակ պարզ երևում էին նրա ծնկները, թվում էր քրմուհի, երոտանու առաջ ծխի շարժումները գուշակող։ Այն կինը երբեք բոբիկ ոտքերով չի քայլել, չի նստել մխացող աթարի առաջ։ Արաբության ծովը բրոնզե հավոցքի պես տարուբեր էր լինում և լիզում ափերի կրաքարերը։ Ծովափին սև թավիշե գլխարկով կինը հովանոցի ծայրով ավազի վրա նշաններ էր անում և ավեում։ Իսկ ինքը ջարդում էր ձեռքի չորս ճյուղը, մանրիկ փշուրներ անում, և երբ ալիքները կաթիլներ էին ցողում նրանց ոտքերին ու ետ վազում, ալիքներն իրենց հետ տանում էին չոր ճյուղերի փշուրները։ Այն կինը ծովափին խոստումի բարեր ասաց, աշխարը թված լայնարձակ մի ծով, և սիրտը ձուլվեց ծովի հետ։ Հետո ուրիշ օրեր եկան, այնքան պատահական եղավ ճամփաբաժանը և այնպես պարս, մտքի մեջ մնացին մի զույգ մանիշակագույն աչքեր, գորշ գույնի վերարկու և հովանոցի ծայրը, որով կինը ավազի վրա խոստումներ էր գրում և ավերում։ Թեյամանի մեջ ջուրը երաց, կափարիչը ձայն հանեց, կինը կողովից հանեց սպնակները և ծաղկավոր բաժակները շարեց սպրոցի վրա։ Երբ նա կրացավ սպրոցի վրա, թիգունքի ծամը թեքվեց, կախվեց ուսնի վար։ Ծովափիկինը կարճ խուզած մազեր ուներ և սպիտակ բարանոց, որի բարակ մորթու տակ երևում էին կապուտ երակները։ Տղան դադարկ տուպը ձեռքին ներս վազեց, վրանի դռնից մի խումբ մանուկներ զարմանքով նայում էին խսրի վրա նստած հյուրերին։ Որքան մեծ եղավ տղայի ուրախությունը, երբ նա ստացավ երկրորդ տուպը։ Այս անգամ նա դուրս չվազեց, այլ նստեց խսրի վրա։ Մայրը նրա համար ևս թեյ լցրեց, իսկ Վեդրե գլխարկով մարդը շաքարի մի մեծ կտոր գցեց տղայի բաժակը։ Տղան զարմացավ, և երբ շաքարից պղպճակներ բարձացան թեյի երեսը, նա մատը կոխեց բաժակի մեջ, շաքարը բերանը տանելու, թեկուզ տաք թեյը վառեց մատը, բայց ծպտուն չհանեց, այնքան համեղ էր կիսահալ շաքարը։ Հնագետը քթի տակ ծիծաղեց, ինչ-որ բան հիշեց մարդու նախնական օրերից։ Կինը նորից ջուր լցրեց թեյամանի մեջ և ուրախ շպտաց երեխայի չարաճուճի արարքի վրա։ Վեդրե գլխարկով մարդը տեսավ այդ ժպիտը, ինչքան ծանոթ էր։ Երևի նույն դեմք ունեցող մարդիկ նույն կերպ են ժպտում։ Կնոջ վերին շրթունքը աննկատ դողդողաց, ժպիտից շրթունքները կարմրեցին որպես արնագույն մեխակի թերթեր, ժպիտից աչքերը փայլեցին։ Հանկարծ նա ծոցից հանեց տետրը, թերթեց քարերի և քանդակների նկարներ, թերթեց և քարե արծվի բույնը պարսպի գլխին ու սպիտակ թղթի վրա մատիթի արագ շարժումով նկարեց կնոջը օջախի մոտ նստած, աչքերը օջախի քարին։ Ծանոթ էին դիմակցերը, միտն այնքան արագ էր աշխատում, այնքան տարիներ նա աշխատել էր նրա վրա, փակ աչքերով էլ նա տեսնում էր կնոջ պրոֆիլը։ Միայն տղան տեսավ մոր նկարն սպիտակ թղթի վրա։ Նրան այնպես թվաց, թե Վեդրե գլխարկով մարդու սպիտակ թղթերը արտացոլում են ամեն ինչ, ինչպես աղբյուրի վճիտ ջուրը։ Քիչ հետո ձիերը վրանի առաջ էին, երրորդ ձիավորը ձիերի գլխին հացնում էր սանձերը, պնդացնում թամբի կաշվե կապերը, և երբ պայուսյակը կապեց թամբին, մոտեցավ մնասվարով ասելու օջախի մոտ նստած կնոջը։ Կինը տղից վեր կացավ, գլխի շորն առաջ իջեցրեց ճակատին և մատների ծայրով բռնեց երրորդ ձիավորի մեկնած ձեռքը։ Մյուսներն էլ հետևեցին նրա օրինակին, այս անգամ կինը ձեռքը կրծքին սեղմեց և խոնարեց գլուխը։ Վեդրե գլխարկով մարդը տղային տվեց արծաթդրամ ու շոյեց նրա մազերը։ Ձիերն իջնում էին կաքավեբերդի քարափով դեպի Բասուտա ձորը։ Ձիերի սանձից բռնած իջնում էին երեք հոգի, որոնցից ամեն մեկը մտքերի մեջ հյուսում էր իր նախշը։
Ճանապարհի երկու եզրին բուսել էին ալպիական մանուշակներ։ Ֆետրե գլխարկով մարդը կռացավ, պոկեց մեկը և դրեց տետրի այն թերթի արանքը, որի վրա նկարված էր Երոտանին և այն բարակ Իրան կինը։ Ձիերի սմբակի տակից քարեր էին թռչում, քարերն աղմուկով գլորվում էին ձորը։ Ծով կար նրա մտքում և այդ ծովը ապ էր շպրտում մեր ծև թավիշե գլխարկով մի գլուխ, մազերը կարճ կտրած, մերդ երկարազգեստ մի կնոջ, թիկունքին երկարծամեր, մերդ քարե քանդակներ, կիսավեր պարիսպներ, նրանց հիմքի մոտ ալպիական ծիրանագույն մանուշակներ։ Իրիկնացավ, նույն ճանապարով վրանների կողմն էր բարձրանում մի մարդ, գոտկում պողպատե փայլում մանգաղը։ Դեզարած էր մարդը, ամբողջ օրը հնձել էր կարճ ցողունով կորեկ և մեջ կցավում էր, դրա համար էլ նա դանդաղ էր բարձրանում, մահակը դեմ տալիս քարին, երբեմն կանգնում շունչ առնելու։ Երբ կանգեր առնում, նրա կորացած ծնկները դողում էին։ Հնձվորը ցերեկվա մարդն էր, որին երրորդ ձիավորը պատմել էր Բերդի գանձերի մասին։ Իր արդից նա տեսավ ձիավորներին և նրան թված, թե ձիու թամբին կապած պայուսակներում հենց այն գանձերն են, որ 100 տարիներ մնացել են քարի տակ, որի վրա ինքը շարունակ նստել է, երբ Բերդի ավրակներում պահում էր այծ ու ոչխար։ Այդ միտքն էր նրան զայրացրել, թե հոգնությունը մարդը մռայլ էր, որպես իրիկնապահին անտարում որսի դուրս եկող սոված արջը։ Նա հասավ առաջին վրանին, ոտքով զարկեց շանը, որ պոչը շարժելով առաջ էր վազել տիրոջը դիմավորելու, ապա գոտուց մանկաղը հանեց, շպրտեց մի անկյուն, փայտը դրեց օջախի մոտ և լուր նստեց խսիրի վրա։ Օջախը մխում էր, թեյամանում երում էր տաք թեյը։ Ծալքատեղում բարձի վրա երկու կտոր շաքար կար։ Հնձվորը դեռ տրեխները չէր հանել և գուլպաներից թափ չէր տվել կորեկի փնջերը, երբ սուրմանների զրնգոցով, երկար զգեստի ծալքերն իրար քսելով ներս մտավ նրա կինը, կնոջ փեշից կախված տղան, կոնսերվի երկու դատարկտուկ ձեռքին։ Տղան դեպի հայրը վազեց, տուփերը ցույց տալու։ Հայրը հասկացավ, որ ձիավորները նստել են իր խսիրի վրա։ Տղան ցույց տվեց և արծաթ դրամը, որ տվել էր նրան մի բարի քեռի։ Հայրը ոտքով դեն հրեց որդուն էլ, դատարկ տուփերն էլ։ Գլորվեցին տուփերը, տղան էլ գլորվեց։ Ապա տղան ցատկեց և վազեց տուփերի հետևից։ Երկու տուփը ձերտրքին նա պատատվեց մոր փեշերին և սկսեց լալ։ Հայրը ձայնը մեղմացրեց, տղային կանչեց, խնդրեց նրա արծաթ դրամը։ Տղան արցունքների միջից ժպտալով մոտեցավ հորը դրամը բռի մեջ։ Ապա նա պատմեց, թե հյուրի ծոցում կար մի փայլուն իր, մեջը սպիտակ թերթեր։ Արծաթ տվող մարդը մոր պատկերը հանեց թերթի վրա և դրեց ծոցը։ Հանդը կայցակի պես փայլատակեց մռայլ հնձվորի սրտում, աչկերը լայնացան, նա գունատվեց, մայրը նայեց տղային, հրդեհվեց դեմքը, հայրը տեսավ կնոջ դեմքի կարմիրը, այդ ամենը կատարվեց մի վարկյանում։ Հաջորդ վարկյանին մարդ գազազած արջի նման ոստուն արեց, նրա մազոտ ձեռքերը սեղմեցին ծանր մահակը և մահակն անասելի թափով իջավ կնոջ թիկունքին։ Սուրմաները զրնգացին, ցնցվեցին կնոջ երկար ծամերը, Երոտանու վրա թեյամանը թեքվեց։ Մահակի ջարդված ծայրը թռավ ծալքի վրա, կինը աղաղակ չհանեց, այլ ցավից գալարվեց։ Նա ձեռքը թիկունքին տարավ, ապա դուրս եկավ վրանի դռանը, անձայն հեկեկալու։ Տղան դադարկ տուփերը ձեռքին հետևեց նրան և պահվեց մոր փեշի տակ։ Մարդը մի քիչ էլ դժգոհեց,
Abak erav korekatsa yev papakha galkhitak meknvets khsiri vra. Heto kakavaberti galkhin lruchuni chaf. Ojakhnerum hangav kraka yegav khavar gisher. Gazanneri ahit shnere kuch yegan vranneri arach. Vochkhara parkets kanachi vra. Khsiri vra meknvets yev kina. Tariki tak tsatskelov tghayin. Կակավերտի գլխից ամպը հսկա խխունջի պես սողաց դեպի վրանները, խոնավություն կաթեց քարերի վրա, մամուրների վրա և մակաղված ոչխարների բրդի վրա նստեց գիշերային խոնավությունը, ցող կաթեց ալպիական մանուշակի ծաղ կաթերթերի վրա։ Բուրմունքի ծարպեցած մի բզես քնել էր արեջքների մեջ և նրան այնպես էր թվում, թե աշխարը հոտավետ բուրաստան է ալպիական մանուշակ։